Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Այո, այո, դուրս եկեք, որ հանգարցակի ստիպված չլինեք լսել ճշմարտությունը ձեր մասին։ Տիկենք յուրեղան էլ վերջում է բառը, ասենք կիսատ ասում ու փշտ թռնում։ Լավ, ինչև է։ Այո, դաշնակցության անունը ուզում ենք տակ, անկեղծ ասած դաշնակցության անունը սկիզբ չենք էլ ուզում լսենք։ Եվ ցավալի է, որ մեր գործընկերները չեն հասկանում, թե ինչի մասին է խոսքը գնում, երբ ասում են, որ խամաճիկային պետություն։ Հայաստանը անվանում են խամաճիկային պետություն։ Ես պնդում եմ, որ առաջին անգամ է Հայաստանի Հանրապետությունը ինքնուրույն գործում։ Վերջին 30 և ավել տարիների ընթացքում առաջին անգամ է Հայաստանի Հանրապետությունը պետություն և պետականության հիմքերը դնում։ Օրդներքը վերցրել ենք իտալացի աղջկանից, այս մյուսը վերցրել ենք սովետական միությունից, սահմանը գծել են այս ինչները, ասել են դուք կնստեք ստեղ, դուք կգողանաք, բանակից ձեր երեխաներին կազատեք, ձեր դղյակները կսարքեք, փորերը կմեծացնեք, իսկ եթե հանգարցակի թշնամին կհարցակվի, մեզ կզանգեք, մենք այդ ժամանակ կմտածենք, եթե մեր պետությանը ձեր կտա, մենք ձեզ կփրկենք, եթե ձեր չի տա, նորից մարադամ դրամ կդառնաք, ինչպես պատմության ընթացքում 100 տարի առաջ օրինակ դրա օրինակը եղել է։ Մենք պետականություն ենք կերտում, մենք պետականություն ենք ստեղծում, այն պետականությունը, որը որ դուք ցավոք սրտի տենց էլ չկարողացաք հիմնել եւ ստեղծել։ Գիտեք ինչն է ցավալին, ես անկեղծ չեմ մեղադրում ձեզ, ես ընդդիմությանը չեմ մեղադրում, որտեվ այդ ընկալումը մեր մեջ դրված է եղել, մենք էլ ենք այդ սխալ ընկալմամբ, նույնիսկ 18 թվականին այդ սխալ ընկալումը եղել է։ Մեր մեջ մենք չենք հասկացել, թե ինչ է պետականությունը, մենք պետք է ունենայինք ինչ-որ տարածք, որտեղ լինի ինչ-որ պրոքսի, և նույնիսկ հիմա մենք պետք է մտածենք, այ մենք Ռուսաստանի պրոքսին ենք, թե կարող է հիմա ավելի լավա դառնանք օտար երկրա մի երկրի պրոքսի, որը մեզ ավելի լավ կպաշտպանի։ Բայց մենք չենք մտածել, լավ, բա մենք ով ենք։ Մեր պետականությունը մենք ի՞նչ ենք ստեղծել, մենք մեր սեփականը ինչի՞ չենք ունեցել, ինչի՞ չենք արել, որովհետև մեզ միշտ վախեցրել են, ասել են, «Այ, եթե դուք մեզնից հեռու գնաք, կտան գլխներիդ»։ Իսկ դուք այդ տարածաշրջանում պետք է լինեք մեր մահակը, ձեր գոյության իմաստը մեր մահակ լինելն է, ձեր պետականության իմաստը այս տարածաշրջանում մեր հարցեր լուծելն է։ Եթե ուզում եք իրոք պետության մասին խոսենք, եկեք խոսենք։ Ինչն է ձեր օրակարգը, որ դուք վերադարձել եք դահլիճ, այո, ես տեսնում եմ 3-4 գործընկեր այս պահին դեռ դահլիճում են։ Որն է ձեր օրակարգը, որ դուք փողոցից եկաք ներ, չասեցիք է, որն է ձեր օրակարգը, ես անընդհատ սպասում եմ։ Եկեք խոսենք, հիմա փաստ է, որ Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանությունը քաղաքացիական պայմանագիրն է, լավն է, վատն է, բան չունեմ ասելու։ Դուք ինչ լծակ ունեք, ունեք ընդդիմության լծակը, եկեք խոսենք, հետո չգաք չասեք, որ մենք դրանից անմասն ենք մնացել ու ինչ-որ բաների մեջ մեղադրենք, դուք ձեր անգործությամբ հիմա մեղավորեք, եթե մենք իհարկե սխալներ ենք գործում։